Երեք գիշերը Երևան մարտարոց դեպք է եղել։ Երկու օտարերկրացի Ռուսաստանի Դաշնության քաղաքացիներ, որոնք ըստ ամենայնի ոչ ադեկվատ են եղել, շրջել են քաղաքով հայհոյել մարդկանց, առաջարկել ծեծել ծեր կնոջը, ապա ծաղիկներ վաճառողից խլել ծաղիկներն ու ոտատակ տվել, մրգերը նետել հյութեր վաճառող աղջկա ուղղությամբ։ Ընդ որում սեփական խուլիգանական վարքագիծը նկարահանել են հենց իրենք։ Տեսանյութում երևում է, որ հրահանգողը կարծես թե տեսանկարահանող կինն է։ Ներքին գործերի նախարարությունից Փաստինֆոին հայտնել են, որ գույքի վնասման ու խուլիգանություն կատարելու կասկածանքով երկու օտարերկրացի է ձերբակալվել։